Կապանյան անձրևային երեկոն տոնական դարձրին երիտասարդ արվեստագետները։ Մշակույթի կենտրոնում բացվեց նրանց աշխատանքների ցուցահանդեսը։ Գարին նկարում է 5 տարեկանից, ապագայում երազում է անհատական ցուցադրություն ունենալ։ Շատ եմ սիրում նկարել, իմ համար դա մի հատ ուրիշ ձևի հաճույք է ու հնարավորություն է, որպեսզի ես ցույց տամ իմ էմոցիաները, այն զգացմունքներն ու ապրումները, որը իրականում չեմ կարողանում բարձրաձայնել ու նկարների ու կտավների միջոցով հանդես են գալիս իրանք։ Ուսումնասիրում եմ շատ տարբեր ոճեր, տարբեր նկարիչների կեսագրություն ու նկարներ եմ ուսումնասիրում ու փորձում եմ իրենցից ոգեշնչվելով ստեղծել իմը։ Միջոցառումը նվիրված էր արվեստի միջազգային օրվան։ Երեկոյի ընթացքում հնչում էր դասական երաժշտություն, նկարիչներն այցելուներին անձամբ էին ներկայացնում կտավները։ Իմ ոգեշնչման աղբյուրը հիմնականում ամեն ինչն է, մարդկանց մտածելակերպը, մարդկանց տեսքը, որ ես փորձում եմ հենց իմ նկարներում ցույց տալ, այդ ոչ ստանդարտային մտածելակերպ։ Ջղայնություն լինի տխրություն, բոլոր ես տալիս եմ կտավին, դրանից հետո իմ մոտ ներդաշնակություն է սկսում։ Նկարեք ու ինչ ձեր մտքին կա, կտավին տվեք, հաստատ դիմացին դա զգալու է։ Երեկոյի հետաքրքիր հատվածը փորձառու արվեստագետների հետ հարցուպատասխանն էր։ Նրանք վերլուծեցին երիտասարդների աշխատանքները, կիսվեցին փորձով եւ խորհուրդ տվեցին չկոտրվել ու ամեն կերպ շարունակել սիրելի գործով զբաղվելը։ Եթե քո մեջ կա սեր, եթե դու սիրում ես, եթե սեր կա մեջդ, դու քո ձևով արտահայտում ես քո ստեղծագործությունները, դա վերցնելով թե բնությունից, թե մարդկանց, ասենք, մարդկանցից ես վերցնում։ Ցուցահանդեսում լավ եւ վատ նկարներ չեն լինում։ Լինում են ունկնդիրներ, ակնդիրներ, որոնք կարողանում են իրենց հետ տանել այդ մտածողությունը, նույնը երաժշտության մեջ, նույնը կերպարվեստում, թե թատրոնում։ Նախքան ցուցահանդեսը արտ-թերապիայի եռամսյա դասընթաց էր կազմակերպվել, որի շնորհիվ նկարիչները սովորեցին արվեստի միջոցով ճիշտ կառավարել ու արտահայտել հույզերը։ Նկարչության տարբեր մեթոդներով փորձել ենք աշխատել իրանց հետ ու այդ ընթացքում եղել են շատ մտերմիկ զրույցներ, որպեսզի իրենք եւ նկարեն եւ իրենց միտքը աշխատի։ Արվեստի երեկոն նախաձեռնել էին Կապան համայնքի ղեկավարին կից երիտասարդական խորհուրդը եւ կենտրոնը։ Մեր միտքը հենց դրանում էր կայանում, որ նրանք շփվեն փորձառու արվեստագետների հետ, ստանան խորհուրդներ, ինչպես հետագա իրենց նկարները նկարեն, ինչպիսի փորձառություն ունենան։ Կարծում եմ կարողացանք նպաստել երիտասարդ նկարիչներին ավելի լավ, ավելի գրագետ նկարներ ունենալու համար։ Այսպիսով նկարիչները ճանաչելի դարձրին իրենց ստեղծագործությունները, իսկ այցելուների կարծիքներից ոգեշնչված երիտասարդ արվեստագետները խոստացան շարունակել գործունեությունը եւ հիացնել հանդիսատեսին։